այդքան հետևելու է ժամանակը եւ գուցե արդեն բնակիչները չկարողանան էլ բարձրանալ սեփական եկեղեցի։ Ակնհայտորեն իշխանությունը իր հակապետական գործունեության շրջանակներում իրականացնում է մի գործընթաց, որը ոչ միջազգային պրակտիկային է հատուկ, ոչ նույնիսկ Հայաստանի օրենսդրությանը։ Ակնհայտորեն իշխանությունը բռնել է միակողմանի զիջման գնալու ճանապարհը եւ դա անում է արդեն իսկ ակնհայտ է թե ինչ միջոցներով։ Արդեն իսկ տեղեկություններ կան, որ շատ մարդկանց վրա փորձում են ազդեցում անան, ճնշում են գործադրեն ընդհուպ ազատումներով մարդկանց սպառնալ եւ այլն, եւ հիմա խնդիրը այն է, որ իրավիճակը բերել են եւ հասել են ըստ էության նաեւ բախման։ Մեր հայրենակիցները արդարացի պահանջ ունեն։ Արդարացի պահանջ առաջ ներդին պայմանավորված է այն իրավիճակով, որպեսզի ցանկացած իշխանություն ով էլ կլնի, այս գործընթացում առաջնորդվի օրենքին, կարին համապատասխան։ Ակնհայտորեն բանակցային գործընթացի տրամաբանության մեջ սա չի տեղավորվում։ Ակնհայտ է, որ իշխանությունը դելիմիտացիա դեմարկացիայի անվտանգ հաստացի հողերի հանձնելու իրեն հայտնի եւ իրեն բավականին, այսպես ասեմ, բազմիցս իր կոմից իրականացված գործընթացի մեջ։ Պարոն Աբրամյան, նշեցիք սպառնալիքների մասին, ճնշումների մասին, արդյոք այդ ճնշումների սպառնալիքների ֆոնով են ձևավորել նաև այդ հանձնան ժողովին կից աշխատանքային խումբս ամենագծման սահմանազատման, որի մասին հայտնի դարձավ քիչ առաջ Փաշինյանի հրամանով որոշմամբ ստեղծվել է խումբ, որում ներառված է նաև Տավուշի, հենց Տավուշի մարզի տարբեր բնակավայրերի վարչական ղեկավարներ Հայկ Ղալումյանի, Նիկոլ Փաշինյանի սանիկ քavor հարաբերությունների մեջ գտնվող պաշտոնյայի գլխավորությամբ։ Դելիմիտացիա, դեմարկացիա գործընթացը ըստ միջազգային իրավունքի եւ միջազգային պրակտիկայի կոնկրետ ունի իր խաղի կանոնները, որոնք ոչ միայն Հայաստանում, այլ տարբեր երկրներում իրականացվել են։ Որևէ պարագայում, հատկապես դեմարկացիայի փուլում, երբ որ կոնկրետ հողի վրա է աշխատանք տանում, որը մեկը իրավունք չունի առանց բանակցելու, առանց հասկանալու թե իրականում ինչ կա սեղանի վրա դրված եւ առանց դրա համաձայնեսման իրավունք չունի գնալու որևէ ձեւով զիջումները։ Հիմա փաստացի միջև այս պահը որևէ մեկի համար հայտնի չէ, թե իրականության մեջ ինչ քարտեզներ հիմա վրա այս գործընթացը իրականացվում, որովհետեւ կան ժամանակին արկա արձանագրություններ, օրինակ 84-88 թվականի, բայց դրանք որևէ ձեւով կարծես չեն արծարծվում, որտեղ Ադրբեջանը ներկայացել է իր տարբերակը եւ այդ տարբերակի պայմաններում որևէ բան կարծես թե չկիրառվում։